Խոսքս գնաճ կոչվող չարիքի մասին է։ Օրեր առաջ կառավարության շենքի դիմաց բողոքավոր, այսպես մարդկանցից մեկը, ասաց, որ падգամավորներին ընդհանրապես չի հուզում գնաճի թեման, քանի որ նրանք ըստ երևույթին տեղյակել չեն կամ ընդհանրապես նրանց չի անհանգստացնում այս թեման։ Բնականաբար դա այդպես չէ, որովհետև յուրաքանչյուրս ապրում ենք այս երկրում, այս քաղաքում եւ բնականաբար բոլորն էլ յուրաքանչյուր օր առնչվում այդ խնդրի հետ։ Այս ամենից այդ յուրաքանչյուր օր մամուլի էջերը, այսպես ահազանգ մեն գուժում են հերթական ապրանքի թանկացման մասին, կարակ, այսպես միս, պանիր, այսօր էլ կարծեմ թերթերը գրել էին, որ օղին ծխախոտներ առաջիկա օրերին թանկանալու։ Իհարկե ժամանակ առ ժամանակ որոշ հայտարարություններ հնչում են այն մասին, որ թանկացումները պայմանավորված են միջազգային շուկաներում տեղի ունեցող զարգացումներով եւ դրանով է հիմնավորված ցանկացումները, սակայն կարծում եմ, որ մեր հանրապետությունում միայն պաշտոնական վիճակագրության բնակվող շուրջ 40% աղքատ մարդկանց համար այս պարզաբանումը թերևս մեղմ ասած չի հետաքրքրում, եւ մի տեսակ հանցավոր լրության պայմաններին մենք մեր ազգաբնակչության միստվար զանգվածի դատապարտում ենք դանդաղ մահվան, որովհետեւ նրանք շուտով անգամ առաջնային անհրաժեշտության ապրանքները չեն կարողանալու գնել։ Իհարկե կարելի է ասել, որ սա շուկա է եւ որ շուկան է կարգավորում ամեն ինչ, սակայն ասել եւ թողնել, որպեսզի իրադարձությունները զարգանան այս դինամիկայով, կարծում եմ, որ պարզապես անթույլատրելի է։ Եվս մեկ անգամ այս ամբիոնից ուզում եմ պատկան մարմինների ուշադրությունը, կառավարության, տնտեսական մրցակցության հանձնաժողովի, համապատասխան մարմինների ուշադրությունը հրավիրել այս խնդրի վրա, այսպես փորձենք զսպել այս գործընթացը, այլապես ինչպես արդեն թվարկեցի, այդ 40% ազգաբնակչության համար շատ շուտով այսպես մի համեղ պատառը պարզապես բացառապես երազանքի դաշտից է լինելու։